ֆրակցիայից հիմնավորումները հնչեցին այդ փոփոխությունների, որ պահին նկատվեց, որ այս վրիպակը կա ընտրական օրենսգրքում։ Չեմ կարող ասել, մեր պետաիրավականի գործընկերները ավելի մանրամասն կասեն, բայց խոսքը շատ ճիշտ եք նկատում, որ հենց վրիպակի մասն է, որը նկատելուն պես բնականաբար այս գործընթացը տեղի է ունենում, որը ամբողջությամբ բխում է մեր երկրում գործող փաստացի համամասնական ընտրակարգի ոգուց եւ առհասարակ այդ բովանդակությունից։ Իսկ օրինակ նույն նաև քաղհասարակությունից Դանիել Իոաննիսյան նշում է, որ 2 ամիս առաջ ամեն դեպքում խաղի կանոնները փոխելը խնդրահարույց է։ Այս հրատապությունը ինչով էր պայմանավորված, որ այս Նրանով, որ այս ընտրություններում եւս այդ բովանդակությունը եւ այդ գաղափարը առհասարակ տեղ գտնի, որ չի կարող օրինակ Հայաստանի խորհրդարանական ընտրություններին մասնակցել ուժեղ քյաբաբ Ստյոպի հետ, Ստյոպի մոտ դաշինք, օրինակ, որ չի կարող նման բան տեղի ունենալ եւ վերջ։ Դրա մասին է ամբողջ խոսակցությունը, ինչ որ ստեղ նոր, չլսված, չտեսնված բան չկա։ Պարոն Ալեքսյան, պարզապես տպավորություն է, որ ընտրություններից ընդամենը 2 ամիս առաջ իշխանությունը փնտրել է, որ ընտրական օրենսգրքում այդ վրիպակը ձեր գտնի եւ բերի, արագ դա փոխի եւ հատուկ ինչ որ ուժի դեմ քայլ է։ Որ ուժի դեմ։ Դե դաշինք օրինակ անունը ուզում էր Սամվել Կարապետյանն էր անունը ներառելու բանում։ Ուժեղ Հայաստանի մասին։ Ես նման բան եմ ասել, ես ասում ուժեղ քյաբաբ Ստյոպի հետ։ Համաձայն եմ ձեր հետ, որ դրանք նույնաբովանդակ ուժեր են, ուժեղ քյաբաբ Ստյոպի հետը եւ այդ ձեր նշած դաշինքը, համաձայն եմ, որ մեծ հաշվով բովանդակությունը նույնն է, գաղափարախոսությունը նույնն է, ու առանձնապես մեծ տարբերություն չկա, ունկլները ուժեղ քյաբաբ Ստյոպի մոտ։ Այսինքն դուք ուզում եք ասել, որևէ ուժի դեմ չէ այս ամենը։ Այս ամենը, հարգելի գործընկերներ, Հայաստանում նորմալ համամասնական ընթացակարգով ընտրություններ ունենալու մասին է։ Բայց առիթը ի՞նչն է եղել, Քաղաքական համատեքստ ունի այս փոփոխությունը, պարոն Բա ընտրական օրենսգիրքը իհարկե ունի քաղաքական համատեքստ։ Ընտրական օրենսգիրքը ո՞նց կարա քաղաքական համատեքստ չունենա։ Պարոն Ալեքսյան, ենթադրեք այս կամ այն ուժը, հա, որոշում է իր անվան մեջ, որպեսզի հանրության ավելի հասանելի լինի, հայտնի լինի, իր առաջնորդի այսպես անունով։ Ուզում եմ հասկանալ, այդտեղ որն է խնդրահարույց, ինչ խնդիր է այդտեղ իշխող ուժը տեսել, քանի որ օրինակ ընդդիմությունը ասում է, որ անհանգստություններն են կոնկրետ անձի հետ կապված փորձում Չէ, ընդդիմությունը սխալ եք ներկայացնում, ընդդիմությունը ասում է, որ իրանք կողմ են, որ այդպիսի բան չլինի։ Ներառված է լինում, որն է խնդիրը։ Դա գործընթացը տանում է դեպի մեծամասնական ընթացակարգ, որովհետև դա մեծամասնական ընթացակարգին բնորոշ երևույթ է, երբ որ մարդու անձնանուն է քվեաթերթիկի վրա, որպես ուժի անուն, որպես այդպիսին, այլ ոչ թե քաղաքական կուսակցության կամ դաշինքի անուն։ Դրա մասին է ամբողջ խոսակցությունը։ Նույն կարգավորումը մենք ունենք թիմերում։ Ի դեպ, երբ որ թիմերում դա արեցինք, դեռևս ոչ մեկ ոչ մեկին ոչ մի տեղից չէր ուղարկել Հայաստան ձայներ հավաքելու, ինչ որ մեկին նվիրելու։ Այդ ժամանակ դեռ նմանատիպ բան չկար։ Թիմերում այս նույն կարգավորումը արել ենք, հարգելի գործընկերներ, դուք էլ դա լուսաբանել եք։ Առնվազն շատ տրամաբանական է, որ նույն կարգավորումը պիտի լիներ նաև ազգային ժողովի ընտրություններում եւ էլ ավելի ակնհայտ է, որ պետք է լիներ, նաև խոսքը նրա մասն է, որ վրիպակ ա եղել, որ չկա, բայց այս նույն կարգավորումով Հայաստանում թիմ ընտրություններ են տեղի ունենում, ինչ որ տենց սարից իջած մի կամ չգիտեմ լուսնից իջած մի կարգավորում չի էլի, որ այս ոչ հարցեր եք տալ։ Ես ասում եմ նույնիսկ անվան հետ է կռիվ։ Ով է ասում։ Կներեք, ով է ասում։ Չէ, իրանց ներկայացուցիչը կներեք, մի հատ հստակեցնեք, խոսքը իրական մարդու մասին է, թե արհեստական բանականություն։ Ում մասին է։ Քիչ առաջ ազգային ժողովրդական ակցիա էր տեղի ունենում։ Հոլոգրամաներ էին, թե իրական մարդիկ։ Իրական մարդիկ էին։ Այսինքն դուք գնացել ֆիզիկապես, չէ, անկեղծ ինչի եմ հարցնում, կներեք, խնդրում եմ չնեղանաք, որովհետև իրանց բովանդակությունը 99%-ով գեներացված է արհեստական բանականությամբ։ Հիմա նկատնեք, ազգային ժողովի բակում հենց հիմա կան իրական մարդիկ, Ազգային ժողովի նախագահը հրապարակել է տեսանյութը, որ նրանք հավաքված են, այնպես չի որ Չէ, չեմ տեսել, հարցնում եմ, դե տեղյակ չեմ։ Որ հավաքված են ազգային Չէ, տեղյակ չեմ, բայց հաշվի առնելով, որ իրանց դաշինքի առաջնորդն էլ, աջակիցներն էլ, իրանց ռոլիկներն էլ ամբողջությամբ արհեստական բանականությամբ են, զուտ հարցնում եմ, ինչ որ տենց անսովոր բան չի, էլի, օրինակ նույն հարցը չեմ տալի, օրինակ, չգիտեմ, մյուս ընդդիմադիրների մասին։ Ո՞մ անունը։ Սամվել Կարապետյանը, որովհետև վախենում եք այդ ուժի ռեյտինգից եւ Դա նույն Սամվել Կարապետյանն է, որ այս մի 8 շաբաթ է արդեն երևի քննչական կոմիտեից պատասխան ունի, դատախազությունից պատասխան ունի, էլ չգիտեմ, երևի ЖԵԿ-ի պետից էլ արդեն ինչ որ տեղեկանք ունի, որ ինքը հանգիստ կարա դուրս գա մարդա մեջ ու խոսա եթերով, ինչ որ մի, բայց չի անում դա։ Մենք ենք վախենում իրոք, այն մի հատ տեքստ էին տվել ձեռը, հրապարակել էր ուղիղ թարգմանությամբ օտար լեզվից, որի դեպ եթե լրագրողական փոքրիկ հետաքննություն անեք, կհասկանաք, թե որ լեզվից է թարգմանված, ուղիղ թարգմանված Սամվել կա։ Փորձեք անել, կհասկանաք։ Այնտեղ առնվազն մի քանի նախադասություն կա, կամ մի նախադասություն կա, որ շատ ուղիղ մատնում է այն լեզուն, որից որ ուղիղ թարգմանված է։ Մարդը ոչ իր գլխի տերն է, ոչ ինքն է որոշում իր էջով ինչ պետք է դրել, ոչ ինքն է որոշում, թե իր դեմքով արհեստական բանականությամբ ինչ ռոլիկ պետք է վաղը սարքեն ու հրապարակեն, ոչ էլ ինքն է առհասարակ որոշում, թե ով է որոշում, պարոն Ալեքսանյան։ Դե դա էլ արդեն դուք ասում։ Պարոն Ալեքսանյան, ես ուզում էի մի հարց բանակի հետ կապված ձեզ հարցնել որպես Պաշտպանության հանձնաժողովի անդամ։ Երեկ ձեր թիմակիցներից Հայկը Սարգսյան ինչ որ թվեր էր հրապարակում, որ վերջին 14 տարում բանակի թիվը 44,000-ից դարձել է 14,000։ Ուզում էի հարցնել, փակ ձեր քննարկումներում պատճառները այս վիճակագրության պարզել եք, ինչու է։ Ես կարծում եմ ձեր ներկայացրած վիճակագրությունը շատ թերի է ու լրիվ ուրիշ բանի, չէ, ուրիշ բանի մասին եք դուք հիմա խոսում։ Այդպիսի թվեր չկան։ Բայց ասում էր կրիտիկական, այդպիսի թվեր, հարգելի գործընկերներ, այդպիսի թվեր չկան, որոնք որ դուք եք ներկայացնում որպես բանակի թիվ, նման թիվ գոյություն չունի։ Ժամկետային ծառայության զորակոչվող Եթե նկատի ունեք զորակոչվող երիտասարդներին է վերաբերվում, կարող եմ ասել, որ այս տարի մասնավորապես զորակոչի թիվը տասնյակ տոկոսներով աճել է։ Հա, զորակոչ պետք է ասել, հա, զորակոչ պետք է Ալեքսանյան, զորակոչի թիվն է։ Որն էլ ասում եմ, տասնյակ տոկոսներով այս տարի արդեն իսկ աճել է Պաշտպանության նախարարության նախորդիվ բերած կարգավորումների շնորհիվ։ Իսկ վերջին 14 տարվա իր նշած այդ զորակոչի 44,000-ից 14,000 դառնալու այս Ես այդ վիճակագրությունը անձամբ չեմ նայել, չեմ համապատասխան այդ բաները, կարգավորումները տեսել, բայց կարող եմ ասել, նորից եմ ասում, վերջին տարում, այս տարի ունենք աճ, զորակոչի շոշափելի աճ, եթե չեմ սխալվում, 25 կամ 30%, գուցե մի քիչ, այո։ Իսկ դրանից առաջվա բաները ինչ են ցույց տալիս, պարոն Ալեքսանյան։ Դե չեմ կարող ասել, այդ ստատիստիկան լայն կտրվածքով չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ ասում եմ, այս տարի աճ ունենք։ Մտահոգություն ունեք այդ առումով, որ նա, ինչպես ինքն է նշում, փաստորեն գնում են եւ օտար քաղաքացիություն են ստանում, որպեսզի բանակ չծառայեն եւ այս Դե բնականաբար նման մտահոգություն կա ու նման մտահոգություն բնականաբար ունեն։ Գիտեք, որ պաշտպանության գիտեք, կներեք, պաշտպանության նախարարն էլ վերջերս օրինակ հայտարարեց, որ օրինակ պաշտպանության նախարարությունում չեն կարող լինել բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնց որդիները օրինակ կլինեն օտար պետության քաղաքացի։ Սա էլ այդ քաղաքականության մաս է, հարգելի գործընկերներ, այդ խնդիրը բնականաբար կա ու այդ խնդիրը արձանագրում ենք, բայց այդ խնդիրը լուծելու տարբեր մոտեցումներ կարող են լինել, որոնց էլ վստահաբար կգանք։ Պարոն Ալեքսանյան, երեկ Հայկ Սարգսյանը նաև ներկուսակցական, այսպես հակասություններից էր խոսում, ոմանց մեղադրում էր, որ ասում էր, օրինակ վարչության նիստերի ժամանակ, երբ որ նա զեկուցել է, խոսել է իր թեմայի հետ կապված, ասել են նրան վարչապետին ես մեր վրաբերում, այսպիսի արտահայտություններ անում։ Ախր կներեք, էլի նախ դուք չէ, կներեք, ախր եթե երբ որ փորձում եք ներթիմային ինտրիգներ ստեղծել կամ թեժացնել կամ բան անել, չէ, կներեք, թողեք ավարտեմ։ Երբ որ փորձում եք ներթիմային ինտրիգներ ստեղծել, թեժացնել, սենց ինչ որ բան անել, հարգելի Ռուզաննա, խնդրում եմ գոնե ուղիղ մեջ բերեք այն խոսքերը, որոնք որ ըստ ձեզ պետք է այդ ներթիմային ինտրիգը կամ բանը ոչ, վարչության նիստի մասին չի ասվել, ասվել է խմբակցության նիստ։ Հա, դե չէ, կներեք, շո։ Խմբակցության, պարոն Ալեքսանյան։ Բայց երբ որ ասում եք խմբագրության, մեր խմբակցության նիստերը ենթակա չեն լուսաբանման, իսկ ես մեր խմբակցության ես որակումն եմ ասում։ Ինչը։ Անառողջ մթնոլորտում է, երբ որ մարդը ներկայացնում է խնդիրը, իրեն պատին եք դեմ տալիս կոպիտ։ Ոչ մեկին պատին դեմ չենք տվել երբեք, հարգելի Ռուզաննա։ Կարող եմ ասել, որ մեր թիմի ներքին խնդիրները, դա մեր թիմի ներքին խնդիրներն են, եւ ես չեմ պատրաստվում դրանց մասին խոսել, օրինակ, ընդդիմադիր լրատվականների հետ։ Կարծում եմ, օրինակ, դուք կարող եք գնալ, օրինակի համար, օրինակ, չգիտեմ, Հայաստան դաշինքին այդ ոճի հարցեր տալ։ Եթե նման խոսեն բացահայտ, օրինակ, ձեր կուսակիցն է խոսել, ես չեմ ասում։ Հա, դե խոսել է, ես էլ ասում, ես չեմ պատրաստվում այդ թեմա։ Ես էլ ասում, ես հարգելի եւ սիրելի Ռուզաննա, ես էլ չեմ պատրաստվում նման բաների մասին խոսել։ Եթե վերադառնանք նորից Սամվել Կարապետյանից, իրենք պնդում են, որ այս փոփոխությունով դուք այնպես եք անում, որ խոչընդոտ եք ընտրությունների ազատ ու արդարացի ընթացքը։ Արդյոք սա դրա հետ կապ ունի ու հրատապ երկրներ են մտնում, մեղադրում են, որ սա այս փոփոխությունը ժողովրդավարության դեմ է։ Ընդդիմությունը ձեզ մեղադրում է անկեղծ փնթի աշխատելաոճի մեջ, ասում են դեմ են քվեարկել։ Հարգելի գործընկերներ, եթե ժողովրդավարության դեմ քայլ են ուզում գտնել, թող գնան Քննչական կոմիտեի բացահայտումը նայեն, որտեղ իրանց Արմավիրի գրասենյակի տասովշիկը, ըստ Քննչական կոմիտեի այդ մարդու արկը այլ կերպ քաղաքականապես, քան տասովշիկությունը բնութագրել դժվար է, մարդկանց փող ա տալի, որպեսզի այդ մարդիկ ինչ-որ մարդկանց ներգրավեն ընտրություններում իրանց օգտին քվեարկելու համար, ըստ Քննչական կոմիտեի տարածած տեսահոլովակի։ Այնտեղ թող, եթե տենց ժողովրդավարության դեմ բան են ման գալի, թող գնան գտնեն, թե ոնց են այդ մարդիկ իրար մեջ խոսում, ու այն խեղճ մարդը մեռավ այդ իրանց Արմավիրի շտաբի պատասխանատուն խնդրելով, որ հերիք ա հեռախոսով սենց բաներ խոսալ, բայց այդ մարդիկ մեկը խոսում են։ Տոչնի առաջնորդի պես խելացի են, է։ Մեկին մեկ իրանց առաջնորդն են։ Այն մարդը 50 անգամ խնդրեց, ախր դժվար է հասկանալ, հեռախոսով ասում է սենց բաներ մի խոս, այն մեկն ասում է լավ, փող չեմ ասի, կասեմ քյաբաբ, հա։ Խելքի ծով, հասկանում եք, ախր բանա, դա մի գերմարդկային ինտելեկտի մաս հետ մենք հիմա գործ ունենք ուղղակի, որը տենց ինչպիսին առաջնորդի մոտ է, այդպիսին էլ կրկնօրինակվում է նրանց շարքերում, սա գերմարդկային ու բնության մեջ չտեսնված մի ինտելեկտի հետ մենք գործ ունենք, որը սարսափազդու է, երբ որ տենց ասում են վախենում եք բան, հա, այդ սարսափազդու ինտելեկտից ուղղակի չսարսափելի ես չեմ պատկերացնում, թե ոնց կարա լինի։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով, ինչպես են խոսում այդ ընտրությունների ազատ ու արդարացի անցկացման չանցկացման մասին։ Ինձ թվում է ապուշություն է։ Նախ փաստացի մարդը ըստ երևույթին, ես չգիտեմ ինչից է որոշել, որ ինչ որ մեկի անձնանունը, եթե քվեաթերթիկի վրա չկա, դա բան է, նշանակում է, որ ընտրությունները ազատ չեն կամ ժողովրդավար չեն։ Հարգելի քաղաքացիներ, պետք է ասեն, որ ցանկացած կուսակցություն, եթե ուզում է, որ ինչ որ մեկի անունը լինի իր քվեաթերթիկի վրա, պետք է այդ մարդուն գրանցի որպես թեկնածու իր առաջի եռյակում։ Այստեղ ինչ որ բան չկա, անհասկանալի կամ աննախադեպ բան չկա։ Այդ քվեաթերթիկը, որ նայում եք, գրած ա լինում կուսակցության կամ դաշինքի անունը ու ներքևը երեք անուն ա լինում, առաջի համարի անունը, երկրորդ համարի անունը և երրորդ համարի անունը։ Եթե ինչ որ մեկ ուզում է ինչ որ մեկի անունը գրանցել քվեաթերթիկի վրա, դրա բոլոր հնարավորություններն ունի, թող այդ մարդուն ներառեն իրենց ցուցակի առաջին եռյակում։ Հա, ուրիշ բան իհարկե, որ այդ մարդը բանից պարզվի, որ ասենք 20 երկրի քաղաքացի է, 40 երկրի շպիոն է, չգիտեմ, այնտեղ եսիմեն ինչ է, այն ինչ է, այն ինչ է, ու չի կարա գրանցվի թեկնածու, էդ էլ դե արդեն կներեք։ Այդ մարդու անունը խի պետք է լինի, օրինակ, մեր քվեաթերթիկների վրա Հայաստանի Հանրապետություն։ Բերում եք, պարոն Ալեքսանյան, եթե ես չեմ սխալվում, իրենց պաշտպաններից մեկը, փաստաբաններից մեկը ասում է, որ այդ ձայնագրությունը ոչ միայն հնացած, այլ նաև դրան հետ առնչվող մարդը արդեն արդարացվել է դատական որոշմամբ։ Ես չեմ կարող այդպեսի, ինչ ասում։ Կներեք, ինչ ասում։ Ասում է, դատական որոշում կա և այդ հիշատակումը որ կա, ես ուզում եմ հիմա ուղղակի փաստաբանին գտնել այդ Ո՞վ է այդ փաստաբանը։ Չգիտեմ, բայց այդպիսի տեղեկություն կա, այսինքն այդ Չկա այդպիսի տեղեկություն, ոչ չկա։ Ես չգիտեմ դուք որ այդ ախր հասկանում եք մեր խնդիրը որն է։ Մեր ընդդիմությունը այնքան շատ է կաշառքի վրա բռնվում ու այնքան շատ են ձայնագրություններ կան իրանց կաշառք բաժանելու, որ հիմա կարող է պարզվի, որ ինչ որ մի հատ հինգերորդական ինչ որ ձայնագրության հետ են իրանց կաշառք բաժանելու։ Ես կգտնեմ մեզ։ Շատ լավ։ Հենց գտնեք իմ սենյակի տեղը գիտեք, հարգելի Ռուզաննա, շնորհակալություն։ Գտաք, ասեք դե։ Փաստաբանը, լավ, ես առանձին ձեզ կասեմ։ Շատ լավ, եթե հարցեր չկան, մի հարց էլ, պարոն Ալեքսանյան, գիտեք, որ առաջիկա ընտրություններին մասնակցել պատրաստվող ընդդիմադիր ուժերի ցուցակը, այսպես ասած, ցանկը առնվազն մեկով նվազեց, Հանրապետական կուսակցությունը օրերս կայացած համագումարի արդյունքում որոշեց, որ չի մասնակցելու Անմիջականորեն չի մասնակցելու։ Անմիջականորեն չի մասնակցելու, բայց ձեռքերը ծալած չի նստելու և այսօր արդեն հրովարտական նման մի բան էր տարածել կուսակցության ներկայացուցիչներից Արմեն Աշոտյանը, ասում են, որ իրենք ամեն դեպքում մասնակցություն ունենալու են նախընտրական գործողությունների վրա։ Չի բացառում նաև, որ իրենց կուսակցության տարբեր ներկայացուցիչներ տեղ գտնեն այլ Դե բայց արդեն գտել են, արդեն գտել են վերջապես ձեր նշած բանը, ինչ անունը, գերֆանտաստիկ ինտելեկտի տեր օլիգարխի ցուցակում, օրինակ, տեղագտել իրենց արտաքին հարաբերությունների պայծառագույն ճակատը Էդգար Ղազարյանի տեսքով, որը ակնհայտորեն նոր ուժ, նոր թարմություն ու առհասարակ բան արտաքին հարաբերությունների ոլորտում գիտելիքի, ինտելեկտի ու պատրաստվածության նոր մակարդակ է հաղորդել բանին, արհեստական բանականությամբ ստեղծված այդ օլիգարխի կուսակցության ու դաշինքին։ Գիտեք նաև որ գիտեք նաև որ 50-ից ավելի, որ 50-ից ավելի տարբեր հանրապետականների մասին է մամուլում հրապարակում եղել, որ էլի բան են անում, սատարում են արհեստական բանականությամբ գեներացված օլիգարխին։ Գիտեք նաև, որ Հանրապետական կուսակցության Սերժ Սարգսյանի թևից մասնավորապես այս ընտրություններին մասնակցում է Արման Թաթոյանը, որը ճիշտ այնքան հլու է Սերժ Սարգսյանին, որքան որ հլու կարա լինի Արման Թաթոյանը Սերժ Սարգսյանին, ասենք առանձնապես մեծ տարբերություն չկա Արման Թաթոյանի ու ասենք Արմեն Աշոտյանի միջև, իրենք նույն ռանգի հանրապետական գործիչներ են, նույն ռանգի սերժական գործիչներ են, նույն ռանգի սերժահպատակ քաղաքական գործիչներ են ու հետևաբար այս մասով առնվազն ակնհայտ է, որ այո, Հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանը իր ռեսուրսը կկիսի այս երկու ուժերի միջև։ Այսինքն Սերժ Սարգսյանը մասնակցելու է ընտրապայքարին պարզապես միջնորդավորված։ Դե ակնհայտ է, իրանք էլ են, բայց իրանք հենց իրանց հայտարարության մեջ դրա մասին ասում են անմիջականորեն չենք մասնակցելու։ Խոսքը վերաբերում է Ուժեղ Հայաստանի հետ կապված ձայնագրությանը, որ հրապարակվել էր կաշառքի, եւ իր փաստաբաններից Տիգրան Հայրապետյանը հայտարարել է, որ ձայնագրությանը կոնկրետ որ կտորին։ Կաշառքի էլի հետ կապված ձայնագրություն, չգիտեմ, նախավերջին երևի վերջին հայտարարությունը։ Դե հիմա դե այդքանի մեջից թող ասեն կոնկրետ որն է, նայեմ հասկանամ, բայց ինչքան ես գիտեմ, տենց չի։ Այդպես չի։ Մի քանի օրվա մեջ հասցրել է դատական վճիռ ելնել ու բան անել։ Դուք երևի մեջբերում եք Էջմիածնի ընտրությունների ժամանակ։ Չէ, ես մի մեջբերում եմ Արմավիրի, Արմավիրի, այո։ Այդ մի քանի օրվա մեջ հասցրել է բան լինել, դատավճիռ ելնել։ Կարծում եք այդ ձայնագրությունը մի քանի օրվա մեջ է տեղի ունեցել։ Նոր ա, կներեք, հայտարարություն տվել ու նոր ա բան արել։ Այդ մի քանի օրվա մեջ հասցրել է դատական վճիռ ելնել։ Շատ լավ, շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։